Պարոն Ներսիսյան, այսօր պատերազմից անցել է ուղիղ 2 ամիս։ Տակե ձեր դիտարկումները, հա, թե անցած արդեն պատերազմի մասին եւ թե հիմա անելիքների։ Ուրեմն ես պատիվ ունեցա գալ մասնակցել Սիսական ջոկատի լեգենդար հրամանատար Աշոտ Մինասյանի հրամանատարության պաշտպանությանը։ Իհարկե ցավում եմ, որ չկարողացանք հաղթանակով սակել մեր աշխատանքը, բայց շատ մեծ դիտարկում էր եղավ իմ կողմից եւ շատ դաժան երևույթներ ես տեսա, անարդար դաժան երևույթներ։ Ես ասել եմ, տարբեր տեղ ասել եմ ու կասեմ, ով ոնց ուզմա թող տեսնի, մենք իհարկե ունենք մարտունակ զինվոր։ Իհարկե մարտունակ զինվորը անխոսք մեր զինվորի մարտունակության վրա էր կանգնած ամեն ինչը։ Բանակի պահով ես չեմ ուզենա ինչ-որ մի բարեր արտահայտեմ, քանզի մեզ գիտեմ, որովհետև բացի մեզնից նայում են և թշնամին, և չեմ թույլ տա արտահայտություններ անել ինչ-որ բացասական, միայն կասեմ, մենք ունենք մարտունակ զինվոր, այսքանը։ Իսկ ինչ նշանակում է հետևությունների և մնացած երևույթների պահով, գիտեք ինչ կա, մի շատ հասարակ երևույթ կարող եմ ասեմ, 45 օրվա մեջը, եթե հակակռիվ, այսինքն կոնտրուդար, եթե չի լինում, հակագրող չի լինում, շատ զարմանալի է և ես տարբեր տեղեր ասել եմ ու կասեմ, չի կարելի նահանջել և թողնել բոլոր կետերը, պաշտոնողական, մնացած խրամատներ, խրամաբջիջներ, բլինդաժներ թողնել առանց ականապատելու, առանց վնասազերծելու և վերջիվերջո այրելու թողնել թշնամուն։ Շատ տեղեր եմ ես դա ականատես եղել և դա ինձ տալիս է մեծ հարցերի շարան, որովհետև գիտեք, ցանկացած քո պաշտպանողական դիրք, որը դու գնում ա թշնամուն, դա նրա համար հենարան է, որպեսի հանգիստ ինքը արձակվի քո վրա, ինչ բնագիծ ուզում ա լինի, քաղաք կլինի, գյուղ կլինի, հրամատ կլինի, կապ չունի, դու տալիս ես իրան հնարավորություն վերակազմավորվել, իրան տալիս ես հնարավորություն պարեն ունենա և ունենա հնարավորություն, որ դիրքավորվի ու նորից հարձակվի քո վրա։ Ու այդ երևույթները, որոնք որ պետք էր լինել պրոֆեսիոնալ ձևով, ես դա չեմ տեսել իմ, գիտեք, հարցայինա, որ շատ տեղեր, շատ մարդիկ, շատ երևույթների մասին են խոսում, ֆրոնտը շատ մեծ էր, ես խոսում եմ կոնկրետ իմ տեսած ֆրոնտի ճակատի մասին, որտեղ ես այդ բաները չեմ տեսել ու շատ բաներ էլ ես չեմ հասկացել, օրինակ ինձ համար շատ անհասկանալի է, ինչ է նշանակում ռազմական դրություն Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում և ռազմական դրության ժամանակ քաղաքացիական անձիք են ղեկավարում թե Հայաստանի Հանրապետությունը, թե Արցախի Հանրապետությունը, ինչու չէր եղել զինվորական կոմենդանտ ամեն քաղաքինքից, որպեսի տարհանումը կատարվեր ճիշտ ձևով, որոշումներ կայացվեր ճիշտ ձևով, մարդիկ իմանային, ուր գնան, ոնց գնան, ինչպես նահանջեն, թողնեն իրենց իրերը, չթողնեն իրենց իրերը, իրանք վառեն վերջապես, ոնց որ քարվաճարում է կատարում, չվառեն իրենց իրերը, հասկանում եք, այս հարցերի պատասխանները օդում կախված են, ինչու ռազմական դրությունը դրանով չի որոշում, որպեսի մարդկանց ձայնը կտրեն, մարդկանց քայլերը սահմանափակեն, ռազմական դրությունը որոշում է, որ պետք է լիներ զինվորական կոմենդանտ ամեն քաղաքում, ամեն գյուղում, ամեն տեղ, որով իրենք պետք է որոշեին, որ ով ինչպես պետք է նահանջի, ով ինչպես գնա և ինչ որ քայլեր կատարվի։ Սա չի եղել, սա ես չեմ տեսել, այդ հարցադրումները ես անում եմ, որպեսի մարդիկ հետագայում, որովհետև ռազմական դրության պարագայում սա հանցագործություն է։ Հասկանում եք, մարդկանց, քաղաքացիական, ոչ մի գյուղապետ, ոչ մի քաղաքապետ իզորու չի իր գիտելիքների շրջանակներում, իզորու չի պատերազմական ժամանակում կատարի տարհանում, կատարի ճիշտ գործելակազմ, դա իզորու չի։ Եվ սա հարցեր են, և ես հույսով եմ ժամանակին կգա այս հարցերի պատասխանները, ինչ որ մեկ կտան, ովքեր են ռազմական դրություն հայտարարել, և ինչու համար
այս ռազմական դրույթը այսպեսի թերի էր։ Պարոն Սիսյան, Սիսական ջոկատի հրամանատարի դեմ մեղադրանք առաջադրվեց պատերազմից հետո։ Կարծես թե պետք է շնորհակալություն լիներ այն ամենի համար, ինչ արել են, հա, սահմանում։ Ինչու այդպես ստացվեց ձեր կարծիքով։ Գիտեք ինչ կա, մենք արդեն երկրորդ օրն ենք, ես արդեն երկրորդ օրը զրույցների մեջ, մենք գիտենք, որ փորձել են նսի մասնել Աշոտ Մինասյանին։ Ինչի համար, որովհետև գոյություներ մի երևույթ մենք տեսնում ենք, օթում այսպես կախված էր դա, որ Աշոտ Մինասյանը բերել էր կամավորական խմբին, արդեն մոտ 25 օր 30 օր տղաները կանգնած էին, նրանց պետք էր հերթափոխ կատարել, տղաները ուզում էին իջնել հերթափոխի, ներքևից չեն տալիս հնարավորություն, որ այդ հերթափոխը կատարի, և ինքը ոնց որ թե երկու քարի արանքի մեջ էր, իրան ստեղծում են այնպես իրավիճակ, որ համ իր տղաների մոտ ինքը որպես այսպես բացասական երևույթ լինի, համ էլ պետության կողմից, որ իբրև թե ինքը թողնում է իշխոր դիրքեր և այլև, չնայած ես ամեն ինչ ես տեսնում, որ այդպեսի բան չկար, ու երբևիցե չեմ տեսել, որ զինվորները ինչ-որ ընկճված են, ու իրախ են եղել, որ հենց կոնկրետ Աշոտ Մինասյանի զորախումն է եղել ընդեղ, և հմուտ ձևով ինքը ղեկավարել է այդ կամավորական շարժումը, կամավորական պատրաստված ճիշտ ձևով, որ խրամատներում մենք ճիշտ դասավորված ենք։ Ես ավելին կարամ ասեմ, այն, որ ես հենց հիմա ձեր հետ խոսում եմ, շնորհակալություն Աշոտ Մինասյանին, որովհետև հետո եմ ես իմացել, որ մենք լուրջ շրջափակման մեջ ենք եղել, և Աշոտ Մինասյանի լուրջ հմուտ քայլերով շատ զոհեր չի եղել, որովհետև հրամանատարի հերոսությունը ոչ միայն հողեր գրավել կամ դիրքեր գրավել, այլ այնպես անել, որ իր զինվորները քիչ զոհվեն, քիչ զոհ տա։ Մենք դա մասին գիտենք, որ լինելու սադրանքներ, լինելու է տարբեր տեսակի փորձել նսեմացնել այդ մարդուն, քաղաքը կան իհարկե, կոնտեքստով է դա, մենք չենք էլ զարմանում, մենք անգամ հավաստիացնում ենք, երկրորդ օրը արդեն գիտենք, որ այսպեսի իրավիճակ է դասավորում, այսպեսի ասենք ճնշումներ են սկսվում, դա երևում է, գիտեք ինչ կա, հետո հարց բանալանում է, զինվորները ռազմագետ չեն, կամավորականը ռազմագետ չի, որպեսի ամբողջական տեսնի իրավիճակը, նրանք կարող են տեսել հատվածային, սա կա, սա չկա, և մի բան էլ ավել ասեմ, հենց Աշոտ Մինասյանը իր հետ միասին բերել էր կամավորականների հետ բերել էր այդ օգնությունը, հենց Սիսյանից, այսինքն մենք մեր հետ ենք բերում այդ օգնությունները, պատկերացեք, որ մենք չբերեինք այդ օգնությունը, մենք չենք ունենա, ոչ թե դրա համար, որ չեն բերա, այլ որովհետև ռազմաճակատում հնարավորություն չկա հասցնել, օրինակ Ստեպանակերտից դիրքեր, որովհետև սա ռազմաճակատ, սա պատերազմ, ցանկացած ժամանակ կարող են տրաքացնել ու վերջ, այնպես որ դրա համար ես միանշակ եմ ասում, սա սադրանք էր, ուղիղ սադրանք էր, ու ուրիշ ձև չես կարող ասես, ոնց կարելի է մարդը, հրամանատար մարդ, տարբեր ուղություններով հերոսական մարդեր անցած մարդը պատրաստում է, գնում է, հասկանում եք, ես տարբեր ժամանակներ ասում եմ, ականանետի արկը չի ընտրում, դու իշխանական ես, թե հականը իշխանական ես, նաև որ հարվածում է, սպանում է բոլորին, սա չեն հասկանում մարդիկ, որ չեն եղել ռազմաճակատում։ Պարոն Սիսյան, մենք Եռաբլուրում ենք, վերջերս մահացավ Մանվեր Գրիգորյանը, ով չարժանացավ այդպես էլ Եռաբլուրում թաղվելու հնարավորությանը, ինչ կասեք այս մասին, երկու տարի առաջ դուք առաջիններից մեկն էիք, հա, ով պաշտպանում էր Մանվեր Գրիգորյանին, այսօր հիմա շատերն են խոսում, պաշտպանում և նաև հասկանում Մանվեր Գրիգորյանի առաքելությունը որն էր Արցախյան պատերազմում։ Գիտեք, շատ բան կա ասելու, բայց լրությունը ավելի շատ խոսում կլինի, այն, որ Եռաբլուրում վերջին իր կամքը չկատարվեց, դա չեմ զարմանում ես, գիտեք, ինչու Անդրանիկ զորավարը փորձում եմ այդպեսի, որ մարդիկ չփորձեն իմ ասեն, վայ, դուք ինչ հավասարություն, ոչ, հավասարությունը ամեն մեկը իր տեղն ունի, ինչու Անդրանիկ զորավարը Եռաբլուրում էր ննջում, Հայաստանում էր ննջում, ոչ, ինչու Նժդեհը Հայաստանում էր ննջում, ոչ, նրանք բոլորն էլ եղել են հալացյալ, հենց հայ ազգի կողմից եղել են նվիրյալ և հալացյալ, սա էլ այս ժամանակաշրջա հալացյալ իրավիճակն է, մարդիկ տեսել եք, չէ, որ ադրբեջանցիները կրվում են մեր տապանաքարերի հետ, ինչով են իրանք տարբերում այս մարդիկ, ովքեր որ այսպեսի բան են անում, կրվում են արդեն ննջեցյալի հետ։ Ես մի բան կարամ ասեմ, որ այնտեղ, որ ինքը իմ հուարկարված է,
չեմ ասի շատ լավ տեղ է, բայց նա գնաց իր նախնիների մոտ։ Կգա ժամանակը, ես հույսով եմ ու գիտեմ, որ այդպես է լինելու է, որովհետև քաղաքական պրոցեսները միշտ էլ փոխվում են։ Շատերին եմ ասեմ, դուք նսեմացնում եք Մանվել Գրիգորյանին, փորձեք անեք այն, ինչ որ արել է, կարացեք, արեք ու ապրեք տարիներ, փորձեք ձեզ պահել մաքրամաքուր, այն ժամանակ կխոսենք, ամեն մարդ չի կարա պահի այդ ամեն ինչը, կյանքը թող ոչ մեկ չփորձի սև ու սպիտականի, հլա թող իրանք նայի, ինքը ոնց կարա այդ ճանապարհ անցնի, այսքանից հանդերձ։ Ես նորից եմ ասում, գա ժամանակը, այնտեղ քանաներն էլ նույնպես ասացին, կգա ժամանակը, այս ամեն ինչին գնահատականներ կլինեն։ Այն որ աստուկանքն է ստե կարը, աստված ոնց որոշելը, ուրեմն աստված ճիշտ է գտնում, կգա ժամանակը, հենց Մանվել Գրիգորյան առաջիններից մեկն էր, որ զորավարի աճյունը բերում էր օթանավակայինում, շատ, շատ, այսպես ասած, գիտեք, շատ խորհրդանշական է։ Պարոն Ներսիսյան, ինչ ենք անելու հիմա, հա, ունենք պարտված իշխանություն, ունենք քաղաքական պայքար է սկսվել, որն է ելքը լինելու և ինչպես ենք պաշտպանելու այլևս արդեն Հայաստանը, հա, որտև ճշտամին արդեն սոտք է մտնում և այլն։ Տեսեք, քաղաքական կոնտեքստ չեմ տա, որովհետև քաղաքական կոնտեքստը բոլորն են խոսում, ով հիմա խոսում է քաղաքական կոնտեքստ և այլ և այլ, ես մի ուղերձ կարամ, կոչ կարամ, բոլոր ռազմահայրենասիրական և հայրենասիրական կազմակերպությունները պետք է վերցնեն իրենց վրա պատասխանատվություն, թե պատերազմից առաջ, թե պատերազմից հետո, որովհետև նրանց դաշտն է դա։ Այդ դաշտը ոչ վարչապետինն է, ոչ ազգային ժողովինն է, ոչ էլ ինչ-որ քաղաքացիներին է, սա այդ մարդկանց դաշտն է, որովհետև իրանք պետք է թե պատերազմից առաջ գնահատեին մեր ռիսկերը, որովհետև նրանք այս աշխատանքը կատարում են, չէ, ազգային ժողովի ցանկացած պատգամավոր ի զորու չի և պարտավոր չի գիտելիքներ ունենալ ռազմագետական, որ հասկանալ ինչ է կատարում, բայց դուք ռազմաքաղաքական, ռազմահայրենասիրական և հայրենասիրական կազմակերպություններ, դուք ձեր պարտավորության մեջ է, ձեր կանոնադրության մեջ է դա այդ խնդիրները լուծելու, չէ որ մենակ ասենք հաշմանդամ, զոհված, գումարներ փոխանցել, օգնել և ոգեշնչելու մեջ չի ձեր պարտականությունները, ձեր պարտականությունները և հնարավորությունը ավելի մեծ է, դուք պարտավոր եք, դուք ստիպեք, պարտավոր եք ստիպեիք կառավարությանը և ազգային ժողովի պատգամավորին, որ իրանք հաշվետու են ձեր հետ, որ ինչ է կատարում մեր սահմաններում, լավ, չի կարել, չի ստացվել, չգիտեմ ինչ է պատճառում, բայց հիմա ես կոչ եմ անում բոլոր ռազմահայրենասիրական և հայրենասիրական կազմակերպությունները հավաքվեն և կոնֆերանս ստեղծեն, ստեղծված իրավիճակը հասկանալու իրենց մասնագիտական շրջանակներում, ոչ թե քաղաքական շրջանակներում, չէ որ վարչապետը ասեց ես վրա իմ վրա եմ վերցնում պատասխանատվությունը, եթե ինքը, որ այդքան գիտելիքներ չունի, բայց ինքը վարչապետը վերցնում է իր վրա, ուրեմն դուք որպես պարտավորվածություն դուք պետք է վերցնեք ձեր վրա, և այդ ձեր մաս պարտավորվածությունը հասկանաք, որ ժողովրդին բացատրեք ինչն էր պատճառը և ինչ ենք անելու, որովհետև ձեր ձեռն է այդ դաշտը, դուք պետք է բացատրեք ժողովրդին ինչպես եղավ, որպես եղավ և ինչպես անենք, որ հաջորդ արդեն պատրը, որովհետև մենք պետք է ունենանք, գիտեք, որ ասում են ես չունենք, ինչ ունենք և այլ և այլ, շատ բաներ են ասում, ես կարող ասեմ նոր մի քիչ առաջ Տիկին Այդան հետարքիր մեկնաբանություն արեց, ժամանակին ոչ զենք եք ունեցը, ոչ պարեն ենք ունեցը, ոչ ինչ չեք ունեցը, բայց հաղթել են, ուրեմն ոգուց է կախված, ուրեմն ադրբեջանցին մեզ չի հաղթել, ադրբեջանցին կարողացել է գնել ինչ-ինչ ուղություններ, կարողացել է մեզ քնացնել մեր միտքը, մեր խելքը, ստեղծել է իրավիճակ ու կարողացել է վերցնի այն ինչ, որ ինքը կարողացել է, բայց դա դրանով չի վերջանում։ Ես հստակ գիտեմ, որ ցանկացած խումբ, հայկական խումբ, առանց զենք զինամթերքի ինքը կարա ցանկացած դիրք գրավի առանց զենքի զինամթերքի, որովհետև մեր ոգին ուժեղ է։ Սա ամենագլխավորն է, որ մենք իմանանք, որ մենք պարտված չենք, միայն թե մենք ունեցել ենք ձախողում, ճակատամարտային ձախողում, ինչը նշանակում է սոտքի պահով, ես նորից կասեմ, հիմա մի քիչ քաղաքական բան կասեմ, երևույթ կասեմ,
ոչ մեկ իրավունք չունի Հայաստանի Հանրապետության սահմանները խախտել ինչ-ինչ նկատառումներով ելնելով եւ ամբողջականությունը ինչ որ ձև բացասական հարված հասնել։ Կգա ժամանակը դրա պատասխանատվությունը կլինի։ Ոչ մի տեսակով ոչ մեկ իրավունք չունի Հայաստանի Հանրապետության նույնպես Արցախին կապ չունի, բայց հիմա որ խոսում ենք սովետից, ոչ մեկ իրավունք չունի մեր ամբողջականությունը կասկածի տակ դնի։ Սա հիմնավոր հարց է եւ ինչ ստորագրություն ուզում ալնի։ Մենք ՄԱԿ-ի անդամ պետություն ենք եւ ունենք մեր սահմանները ձևավորված։ Պարոն Սյան, արտաքին գործերի նոր նախարարը ասում էր, որ մենք պարտվել ենք ոչ թե դիվանագիտության մեջ, այլ ռազմաճակատում։ Համամիտ եք այս մտքի հետ։ Դիտի ցաղելի։ Նա առաջի անգամ եկել է պարտված իրավիճակա, նա եկել է ինքը կամ ինքը իրապայարով ազբաղվում։ Կամ էլ չէ, ինքը ընդհանրապես չի տիրապետում, ոնց որ մարդիկ են ասում իրավիճակին։ Անգամ եթե ինքը տիրապետում է իրավիճակին, ինքը կարող էր ուրիշ եզրահանգումներով, եզրակացություններով ասել, նու ոնց որ մի պերսոնաժ պաշտպանության նախարարության ներկայացուցիչ միշտ մեզ կերակրում էր, մենք հաղթում ենք, մենք հաղթում ենք, մենք լավ ենք, ամեն ինչ լավ է, դե չի կարելի։ Հասկանում եք, ավելի լավ մենք իմանանք դառը ճշմարտությունը, որ ժողովուրդը իմանա, պատրաստ լինի, քան դուք խափեք, ինչի համար, ինչ է նշանակում մենք չունենք դիվանագիտական պարտություն։ Բոլոր ցանկացած երեխայի հարցը իրենք ասեն, իհարկե դիվանագիտական պարտություն ունենք, հասարակ մի բան, ազգային ժողովը մինչև հիմա ինչու չի հայտարարել Ադրբեջանի և Թուրքիային ագրեսոր պետություն, ինչի չի հայտարարել թշնամի պետություն, սա դիվանագիտական պարտություն չի։ Ազգային ժողովը հոխորտում էր, որ 20-28-ին պետք է Արցախը ճանաչեն որպես անկախ պետություն, սա դիվանագիտական պարտություն չի։ Գիտեք ինչ կա, էմիտացիաներ պետք չի անել, եթե դու էմիտացիա ես անում, քո թշնամին էմիտացիայով չի զբաղվում, նա անում է կոնկրետ քայլեր, հենց ներսում, հեսա պարզ, սա նե, սա է։ Անգամ ես ձեզ կարամ հետարքի զուգահեռ տանեմ, Ուկրաինան, որ ուղափար քրիստոնյա, ասենք ժողովուրդը Ռուսաստանի հետ, անգամ ինքը չգտնելով Դոնբասում ռուսական զորքեր, նա դեֆակտո ասեց, որ դուք կաք այնտեղ, եւ հայտարարեց Ռուսաստանին ագրեսոր ու թշնամի պետություն։ Մենք ունենք այսպիսի իրավիճակ, բայց ազգային ժողովը ոչ հայտարարել է, որ թշնամի պետությունը պետականորեն եւ օրենքի մեջ, եւ ոչ էլ ագրեսոր, եթե այդպես է, բա հետո ում հետ են մենք կրվում, ինչ է, Մադագասկարի հետ են կրվում, զարմանալի է։ Սա այդ անհետացությունների շարանն է եւ հարցերի շարանն է, որ պիտի, ես նորից եմ ասում, թող չփորձեն ողջ ցանրաբեռնվածությունը գցեն իմ քայլի վրա, ողջ պատասխանատվությունը ողջ ազգային ժողովի պատգամավորների վրա է, կապ չունի, պետք չի գցել այսպես, սրանք են մեղավոր, նրանք, դուք բոլորդ եք մեղավոր այս վիճակի համար, մեզ հետ արքի չի, դուք ձեր մեջ ինչ կանեք ազգային ժողովում, հետ արդյունքն է գլխավոր, իսկ արդյունքում մենք չունենք ագրեսոր պետություն օրենքով, վերջ։ Շնորհակալ եմ։